Այսօր տեղացած հոր դարատանձրև անանցանելի էր դարձրել Նինոծմինդայի փողոցներն ու մայթերը։ Մարդիկ ցեղաջրի միջով մի կերպ էին քայլում։ Բնակիչներ անիրազեկության մեջ են, մինչև երբ է լինելու այսպիսի եղանակ։ Եվ անհանգստությունն ինչ-որ տեղ նաև տեղին է, որովհետև հունիս ամիսը սկսվեց անձրևներով ու արդեն ամսեկես է անձրևները չեն դադարում։ Ձեզ ցուցադրվող կադրերը նկարահանված են այսօր ժամը 12:00-ից 12:30-ի սահմաններում անձրևի դադարից հետո, և այսպես մեր անդրադարձ առաջիկա օրերի եղանակային փոփոխություններին։ Վաղը հունիսի 11-ին ամբողջ օրվա ընթացքում կլինի անպամած եղանակ, առավոտյան և կեսօրին սպասվում է կայծակ ու անձրև, երեկոյան կողմ ուժեղ անձրևին կփոխարինի թեթև անձրևը։ Կիրակի օրը երկնքում ամպին ու շույլից չի երևա առանց ստեղումների օր է լինելու։ Երկու շաբթի և երեք շաբթի օրերին ևս օդերևութաբանները կանխատեսել են առանց տեղումների եղանակ։ Հունիսի 15-ին երկնքում կլինեն ամպեր, հնարավոր են սակավ տեղումներ։ 16-ին անպամածություն կլինի և կշարունակվի ողջ օրվա ընթացքում։ Առավոտյան թեթև տեղումներ կլինեն, որոնք կհասկանան կեսօրին ու կմեղմանան միայն երեկոյան կողմ։ Ուրբաթ հունիսի 17-ին երկնքում արևը հազվադեպ կերևա, ամբողջ օրվա ընթացքում սպասվում է թեթև անձրև։ Հունիսի 18-ին և 19-ին ևս սպասվում է անպամած եղանակ ու թեթև անձրև, իսկ առաջիկա եղանակային կանխատեսումներին մենք դեռ կանրադառնանք։